Ժելեյանը նման լուծույթների այրմամբ այստեղ դժվար հալ կարմիտներ են փորձում ստանալ աշխատանքը, պետական ֆինանսավորմամբ է իրականացվում։ Կենսանմանակման ուղղությունը Հայաստանում զարգացնելու համար գիտության կոմիտեն 55 միլիոն դրամ է տրամադրել։ Աշխարհում լայն տարածում գտած ուղղություն է կենսանմանակ նյութերի սինթեզը, նրանց ուսումնասիրությունը, կիրառության ոլորտների փնտրտուքը եւ այլն։ Սակայն Հայաստանում որպես այդպիսին մենք առաջին խումբն ենք, որ զբաղվում ենք կենսանմանակ նյութերի սինթեզով ուսումնասիրմամբ։ Դժվարահալ կարբիտները կիրառվում են մեքենայաշինության միջուկային ռեակտորների արտադրության մեջ։ Եղածների թերությունները վերացնելու նոր բացահայտումների ակնկալիքով գիտաշխատողները հետազոտական աշխատանքներում բամբուկանման կառուցվածքներ են կիրառել։ Դրա շնորհիվ նոր նյութերը գերամուր են, շատ թեթև, օժտված են ճաքակայնությամբ։ Ասում են, աշխատանքը նոր հեռանկարներ ու կիրառման նոր ուղղություններ է բացում։ Ստացված փոշիները ենթարկել են կոմպակտավորման կայծապլազմային եռակալման եղանակով, եւ այս պատրաստի դետալները արդեն կարող են կիրառվել որպես դեղերի տեղափոխման չիպերում, որպես կոնստրուկցիոն նյութեր ոսկրային հյուսվածքների սկաֆոլդներում, ինչպես նաև բիոռեակտորներում։ Դժվարահալ կերամիկական նյութերը փորձում են ստանալ նաև բարձր ջերմաստիճանային ինքնատարածվող սինթեզի եղանակով։ Աշխատանքը կշարունակեն մինչև տարեվերջ, խմբի ղեկավարը հետազոտությունից գոհ է։ Աշխատանքների արդյունքում արդեն ունենք 3 տպագրված գիտական աշխատանք միջազգային բարձր վարկանիշային ամսագրերում, և հետազոտության արդյունքները ներկայացվել են նաև միջազգային գիտաժողովների ժամանակ։ Խումբը նոր է ձևավորվել դրամաշնորի շրջանակում։ Աշխատանքներն իրականացնելու համար լաբորատոր 3 սենյակ են նորոգել, կահավորել անդրաժշտ ավելի քան 10 սարքով։ Գիտության կոմիտեի ֆինանսավորմամբ վերջերս ինստիտուտը ձեռք բերեց օրինակ դիֆերենցիալ սկանավորող կալորիմետր սարքավորումը, որը մենք լայնորեն կիրառեցինք այս ծրագրի շրջանակներում, փորձելով հասկանալ այդ բամբուկանման միկրո կառուցվածքների ստացման մեխանիզմը սիլիցիումի կարբիդի և պորիկարբիդի օրինակով։ Նոր ձևավորված խումբը գործընկեր ունի միջազգային խորհրդատուն Մադրիդի կերամիկայի և ապակու ինստիտուտի պրոֆեսոր Միգել Ռոդրիգեսն է։ Իսպանացի գիտնականը շաբաթներ առաջ Հայաստանում էր, առաջացած դժվարությունները փորձել են միասին հաղթահարել։ Աշխատելու ենք ստացված կոմպակտ նմուշների ճաքակայունությունը բարելավել 2 և ավելի անգամ։ Ուղությունն, ասում են, հեռանկարային է, ավելի լայն կիրառությունների համար ապագայում նախատեսում են քառաչափ նյութերի կենսանմանակում իրականացնել։ Քրիստինե Ոսկանյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։